նյութական կետը շարժվում է XY հարթությամբ այնպես, որ իր դիրքը նկարագրվում է մինուս 3 տեղ խորանարդ գումարած 4 տեղ քառակուսի և տեղ խորանարդ գումարած 2 կոորդինատներով վեկտրով։ Պետք է պարզել, թե որքան է նյութական կետի արագացման վեկտրը դեն հավասարը 3 պահին։ Թե ենթադրեք նյութական կետի դիրքը նկարագրող վեկտրը RT-ն է, RT վեկտրն է, և այն ունենք, որ հավասար է մինուս 3 տեղ խորանարդ գումարած 4 տեղ քառակուսի և տեղ խորանարդ գումարած 2-ի։ Սա իր կոորդինատներն են, սա գրելու մեկ եղանակ է, և մենք կարող ենք գրել նաև այս եղանակով. Մինուս 3 տեղ խորանարդ գումարած 4 տեղ քառակուսի անգամ ի վեկտր, որը աբսիսների առանցքի համար միավոր վեկտր է, և գումարած տեղ խորանարդ գումարած 2 և անգամ ժի վեկտր, որն էլ օրդինատների առանցքը նկարագրող միավոր վեկտր է։ Եվ մենք որպեսզի գտնենք մեր նյութական կետի արագությունը նկարագրող VT վեկտրը, պետք է պարզապես ածանցել մեր RT վեկտրը։ Եվ ածանցելով մենք ուղղակի պետք է համապատասխան կոորդինատները ածանցենք և գրենք VT վեկտրի X-ի և Y-ի փոխարեն։ Եվ այստեղ կունենանք, դե առաջինը ածանցելով, X-ը ածանցելով կունենանք մինուս 9 տ քառակուսի գումարած 8 տ, և ածանցելով տ խորանարդ գումարած 2-ը կունենանք 3 տ քառակուսի և գումարած 0, որը չեն գրի։ Եվ որպեսզի գտնենք նյութական կետի արագացման վեկտրը, մենք պետք է ածանցենք VT-ն։ Դե գրենք այստեղ AT վեկտրը հավասար է, դնենք փակագծերը, դրոյենք ստորակետով, X-ի փոխարեն կստանանք մինուս 18 տ, մինուս 18 տ, գումարած 8, և Y-ը կստանանք 6 տ, և մեզ հարկավոր է A վեկտրի արժեքը 3 կետում, և դա հավասար կլինի մինուս 18 անգամ 3 կունենանք մինուս 54, գումարելով 8 կունենանք մինուս 46, իսկ Y-ը կլինի 6 անգամ 3, այսինքն 18, և սա կլինի մեր նյութական կետի արագացման վեկտրը դեն հավասար է 3 պահին։ Եվ վերջ։